Պարզապես Goodis ընկերության տարածաշրջանային կառավարման մենեջեր եւ հայաստանյան մասնաճյուղի պատասխանատու ողջունում եմ ձեզ հյուսիսային Բողոտայում գտնվող Goodis ընկերության նոր մասնաճյուղում։ Goodis-ը արագ սննդի ցանց է, որը ունի բազմաթիվ արագ սննդի ռեստորաններ մի շարք երկրներում՝ Հունաստանից մինչև Ավստրալիա, եւ այս ամենը առաջնորդվում է մեր սկզբունքներով՝ լավագույն համ, լավագույն սպասարկում եւ բարձր որակ, եւ այս ամենը այժմ հասանելի է նաեւ Երևանում։ Goodis Burger House-ը ունի ամերիկյան ոճի արագ սննդի ռեստորաններին բնորոշ բոլոր հատկանիշներն ու բաղադրատոմսերը, սակայն այստեղ կարող եք գտնել նաև սենդվիչներ, պաստաներ, աղցաներ եւ այլն։ Մենք ունենք նաև մանկական ճաշացանկ, ինչպես նաև մեր փոքրիկ ընկերներին տրամադրում ենք նվերներ։ Բոլորից սպասում ենք Հյուսիսային Պողոտայի եւ Երևան Մոլի մեր մասնաճյուղերում։ Համեցեք։ Կարծում եմ սա կլինի այն կետերից մեկը, որ երևի թե ես ամեն օր կօգտվեմ։ Ես էլ կօգտվեմ։ Աղջիկը երևի դրա այդ համաձայնա։ Շատ գեղեցիկ տեղ է։ Շատ լավ է, որ Հայաստանում այսքան շատ հիանալի տեղ կա։ Շնորհավորում եմ բացման կապակցությամբ, մաղթում եմ անսպառ հաջողություններ ու ամենակարևորը նշեմ, որ պահանջարկը մեծալինելու ու հաճախորդների թիվը գերազանցելու է սպասելիքները։ Club Sandwich-ն ենք փորձել, շատ լավ է, շնորհակալ ենք շատ, համեղ էր, անպայման կհամենանք նորից։ Շատ լավ տեղ էր, առաջին անգամ էինք, չէինք գնացել դեռ, բայց շատ ուրեկավ ու հաստատ էլի կգանք։ Խորհուրդ տամ, որպեսզի գան նաև իրենց բալիկների հետ, քանի որ այստեղ գործում է մանկական մենյու, եւ ուզեմ շնորհավորել բացման կապակցությամբ։ Ուզում եմ շնորհավորել բացման կապակցությամբ, իհարկե վաղուց գործում է արդեն, գիտեմ, այս բուրգերանոցը, բայց այսօր պաշտոնական բացումն է։ Ուզում եմ մաղթել հաջողություն, ուզում եմ լավ ընթացք մաղթել, ուզում եմ, որպեսզի այս համով բուրգերները փորձեն բոլոր հայերը։ Մաղթանքները սերվիսին են, որ լավ ընթացք ունենա այս եւս մեկ լավ սկսված աշխատանքը, լավ գործը։ Լավ տպավորություններ ունենք, հաճելի միջավայրը, հաճելի ուտելիքներ են։ Հաճելի է, որ նոր վայր է բացվել, շատ ուրախ եմ եւ ուրախ եմ, որ այդ բացողները իմ ընկերներն են։ Եվ բոլոր տեսակի կերակրատեսակներ, որը պատրաստվելիս հոգի ադրում, ինձ հաճելի է։